Ողջույն բոլորին։ Երկար դադարից հետո կրկին որոշել եմ բլոգ նկարել։ Դադարի մեղավորը այս փոքրիկ հրաշքն է, ում անունը Էմիլիա, ինքը արդեն 2 ամսական է։ Ուզում եմ ձեզ պատմել, թե ինչպես է անցնում հղությունը ծննդաբերությունը ԱՄՆ-ում։ Այստեղ ցանկացած մարդ ունի մոգիքով, ունենի մոնայի և ընտանեկան բժիշկ։ Հենց այդ բժիշկն էլ հղությունը հաստատվելուց հետո ուղղորդում է արդեն հղությունը վարող բժիշկի մոտ։ Իմ բժիշկը Կևին Գալստեմը, ում շատ-շատերը այստեղ Գլենդելում ճանաչում են։ Ուզում եմ ձեզ հետ կիսվեմ իմ առաջի տպավորություններով։ Առաջին հանդիպման ժամանակ շատ զարմացած էի։ Նախ սպասել եմ մի ժամից ավել, մինչև որ բժիշկը կմոտենար, հետո բժիշկի հետ հանդիպումը տևեց ընդամենը մի քանի րոպե, բայց իրականում հասկանում ես, որ տվյալ բժիշկը այնքան հաճախորդ ունի, որ չի կարող բոլորի հետ ժամերով զրուցի։ Բժիշկը մոտենում է ՈՒՀ-ով ստուգում բալիկին, եթե ամեն ինչ նորմալ է և հարցեր չկան, հանդիպումն ավարտվում է։ Ու այդպես 9 ամիս, սկզբից կանչում էին հանդիպման 4 շաբաթը 1, իսկ վերջին եռամսյակում 2 շաբաթը 1, բայց պետք է նշեմ, որ շատ բարեհամբույր և հոգատար բժիշկ եմ ունեցել։ Հղության ընթացքում հանձնել եմ 2 տեսակ գենետիկ անալիզ, թե փոքրիկիս համար և թե ինձ, արդյունքում պարզ էր դառնալու, թե ինչ խնդիրներ կարող էին առաջանալ ինձ մոտ հղության ընթացքում։ Նաև վերջին ամիսներին առանձին հանձնել եմ դիաբետի անալիզ։ Քանի որ առաջի բալիկիս ունեցել եմ Հայաստանում, արդեն երկրորդիս էստեղ, համեմատելու շատ բաներ ունեի, ու հենց առաջինը, որ ինձ դուր չեկավ էստեղ, որ դու անձամբ չես կարող կապ հաստատել քո բժշկի հետ, այլ պետք է զանգես բժշկի օֆիս, այնտեղ ներկայացնես քո խնդիրը, եթե կարիք կա նոր իրենք appointment կնշանակեն, ժամադրություն կնշանակեն, եթե չէ ուղարկում են emergency, դա է շտապ օգնության բաժանմունքն է։ Իսկ Հայաստանում հիշում եմ, որ ցանկացած ժամի կարողանում եք հաստատել բժշկիս հետ և ինձ հուզող հարցերը տալ։ Իդեպ ասեմ, որ այնտեղ լեզվի խնդիր ընդհանրապես չես ունենում, քանի որ աշխատողներից մեծ մասը այնտեղ հայեր են լինում։ Ծննդաբերել եմ 38 շաբաթականում Գլենդելի Մեմորիալ Հոսպիտալում և իդեպ ասեմ, որ այնտեղ բոլոր բուժքույրերից շատ-շատ գոհ եմ, բոլորը շատ բարեհամբույր վերաբերմունք էին ցույց տալիս։ Բալիկիս ունեցել եմ էպիդուրալ ցավազրկմամբ և շատ ուրախ եմ իմ այդ որոշման համար, քանի որ եթե կարող ենք ծննդաբերել առանց ցավերի, ինչ ենք մեզ ավելորդ ստրեսի ենթարկում։ Էպիդուրալի միակ վատ կողմը նա էր, որ գոտկատեղիս ներքև ամբողջը թուլանում է և նույնիսկ չես կարողանում ոտքերդ շարժել, չես կարողանում դիրքդ փոխել, շատ տհաճ, ուղղակի տհաճ զգացողություն է դա։ Խորհուրդ եմ տալիս, որ էպիդուրալ, եթե անում եք, արեք, երբ դեռ ձեր ցավերը շատ ուժեղ չի և հաճախականությունն էլ քիչ է, քանի որ ներարկման պահին չպետք է ընդհանրապես շարժվել, թե 1 մմ ընկում ներարկեն, հնարավոր է, որ դիպչեն ինչ-որ նյարդի և այդ տեղեց է առաջանա մեջքի ցավերը։ Ես ասեմ, որ շատերից եմ լսել, որ ունենում են մեջքի ցավեր, բայց ինձ մոտ մեջքի ցավեր ընդհանրապես չկան այդ ներարկումից։ Ծննդաբերությունից հետո այնտեղ մնացել եմ 2 օր, ավել են 3 անգամ ես շատ համեղ սնում։ Քանի որ այստեղ ամուսնուս հետ մենակ ենք և ամուսինս չէր կարող թողել մեծ բալիկիս և խնամում էր նրան, ու ինձ մոտ մարդ չկար, քույրերը շատ բարեհամբույր վերաբերմունք էին ցույց տալիս, թե հայ, թե օտարազգի։ Դե ասեմ, որ ամբողջ հղության ընթացքում ստացել եմ պրենատալ վիտամիններ, նաև մինչ օրը ստանում եմ, քանի որ այստեղ ասում եմ, որ մինչև 6, եթե կրծքով ես կերակրում, մինչև 6 ամիսը պարտադիր է, որ ընդունես տվյալ վիտամինները։ Հղությունից մինչև ծննդաբերություն այդ ամբողջ ընթացքում մենք ոչ մի տեսակ ծախս չենք արել ու ամբողջը մեր մեդիկալն է փակել։ Իդեպ մոռացա ասեմ, որ բալիկից դուրս գրման օրը մեզ տվեցին մեծ պայուսակ, որի մեջ էր կաթնախառնուրդ, տակդիրներ և նաև բալիկի համար մի քանի կտոր հագուստ։
Այս բլոգի համար այսքանը, շնորհակալ եմ, որ միջև վերջ լսեցիք ինձ, հուսով եմ, որ օգտակար եղած ձեզ, եթե որևէ հարց ունեք, խնդրում եմ մեկնաբանության մեջ գրեք անպայման, և ես կանրադառնամ տվյալ հարցին, և եթե ցանկանում եք ինձ հետևել Instagram-ում, ես ներքևում անպայման հղումը կտեղադրեմ, հաջողություն։